Кристаллайн, Хамов Джур, Патмакан Ахпюриц. Патем Гуриетерум, Пан Шайнян, Пики Хантрем, Хантрем Пан Шайнян, Менг Ашхату Менг Гуриетерум. Բարևձեզ, հետևում եք դուք Պարոն Շահինյան, այսօր շատ աննախատեսված երեքի առաջ օրը սահմանին զոհում ենք, երեք, հա, կարծիք հայտնելու համար, ինչպես էր ասել, ես իմ անդադ մոռանում Միկոլի ելույթներից մեկը, որ մենք ինչ գիտանք, որ հիմա ասեն, դա իրականություն է դառնում. Գյան Ղազարյան, քաղաքացու վրեժի ժամանակ այ բոլորը հիշում են, հիմա եւ ասում են մարդը ինչ ասեց, անում է. Այո, վրեժ եմ ուզում Նիկոլին բան ասելու համար, սա կարծում եմ նոր փուլ է, հարցերը լուծեց, լուծելով գալիս է, հիմա ասել է դրան, հասցնում ենք մի մասին քրեական գործերով, կամ նստացնում կամ վախեցնում ենք, մի մասին գնդակահարում ենք, որպեսի վախեցնենք և իրականացնում ենք այսպես ասած թուրքական փառահեղ ծրագիրը, բացի հայտ, չգիտեմ, հասցրել եք Պարոն Շահինյան հետևել Վլխի նախկին ղեկավարը ձայնագրություն ներկայացրեց, որ դե մնացած արդեն դուք կասեք, խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերքի համար, դուք շատ լավ պետք է հիշեք, դեռ 3 տարի առաջ մենք փաստում էինք, որ խնդիրը դա Հայաստանի վերացումն է, հայ ազգի վերացումն է այս տարածաշրջանից, այսինքն եթե նույնիսկ ինչ-որ խմբեր որոշակի քանակություն ապրեն, ապա պետություն, պետականություն դա չպետք է ունենան իրենք, դա էր խնդիրը, քանի որ իրենք արդեն շատ վաղուց, երբ ներդրել էին այդ բաց հասարակություններ հիմնադրամը և իրենց փոխկապակցված մնացած կազմակերպությունները, ուժային կառույցներում արդեն իրենց կադրերն էին մցրել և աճեցնում էին, և դյուրին պայմաններ էին ստեղծել, որպեսզի այդ սերմերը, այդ ծիլերը ծաղկեն, հզորանան, բազմանան, և նրանք էլ իրենց գործը հիանալի կատարում էին, որովհետև ֆինանսական խնդիրներ չունեին, և տարածվում էին փորձելով այդ շղարշիտակ պաշտպանել մարդու իրավունքները, երեխաների իրավունքները, կանանց իրավունքները, հղիների իրավունքները, չհղիների իրավունքները և այլն և այլն. Դրան հաջորդեց արդեն լավ հայեր, վատ հայեր, սևեր, սպիտակներ, Ղարաբաղցիներ, հայաստանցիներ, իջևանցիներ, լավ օլիգարխ, վատ օլիգարխ, լավ դատավոր, վատ դատավոր. Մեր հասարակությունը այսօր դասակարգային մասնատման է ենթարկվել, մեր ազգը ենթարկվել է դասակարգային մասնատման, և պայքարը, կռիվը հենց գնում է այդ խմբերի, խմբավորումների միջև, չնայած իրենց դա չի հաջողվելու, քանի որ հայերին կարող են խաբել, հային չեն խաբելու, դա չի ստացվելու, այդ արթնացումը, այդ գիտակցումը կգա, գալիս է, դա պրոցես է, իդեպ մենք և դուք, ես, մեր համախոհները շատ լավ հասկանում են, որ սա մենակ չի գործում ինքը, նա պաշտպանված է ամենաբարձր մակարդակով, ամենաբարձր մակարդակով, ֆինանսավորված է, պաշտպանված է, վստահ եղեք, որ թիկնազորում հաստատ գործում են այլ պետությունների հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ, որոնք որ ամեն ինչով պահում, պաշտպանում են, քանի որ իրենով չի վերջանալու այս խնդիրը, կփոխարինեն, բայց ինքը քանի որ դեռ կարողանում է կատարել իր առջև դրված ծրագիրը, դա Հայաստանի Արցախի ոչնչացումն է, այս տարածաշրջանում որպես պետություն, պետականություն և հայ ազգին վերջնականապես դարձնելու քոչվոր ազգերի շարքին, այնպես ինչպես իրենք են այդ քոչվոր գլոբալիստները, նրանք քոչվոր գլոբալիստներ, որոնք այսեղ ծրագիր են իրականացնում, դուք հիշում եք, որ մենք քանի անգամ ենք անդրադարձել, որ այդ ազգանուններին խաբվել պետք չէ, երի թուրքերի հստակ ժառանգորդներն են, շարունակողներն են, շատ չի 3-4 կոդ ստուգելու դեպքում այդ առումները հայտնաբերվելու են, սա իրենց առաքելությունն է, սա իրենց ծրագիրն է, և այս ծրագիրը կյանքի կոչելուց, ավարտելուց կամ եթե ինչ-որ մի պահի արդեն չստացվի, պետք է փախչեն, իրենք դրա արդեն ապահովել են և
ցանկացած պահի կարող են փախչել։ Իրենց հետ բացառում եմ իրենց հետ խոսել սահմանադրական ճանապարհի այդ ծեծված այդ երբ պիտի սկզբանե բացառված լինի։ Այդ հռետորաբանությամբ է գործելա ոչով, վարկագծով, բարեկրթությամբ, կուլտուրայով, մշակութով եկած մարդկանց հետ, արդեն այն 4 տարի առաջ արդեն պիտի համարվել, որ դա փակված եւ ավարտված թեմա է։ Իհարկե ավարտված է։ Տեսեք, իրենք այս ամբողջ ժամանակահատվածներում ինչ են կարողացել անել։ Այստեղ գերակշռում է դա խապելը, կեղծիկը, գլուխ գովալը, մոլորեսնելը, Սրանք ուղեղով աֆերիստներ են, սրանք ուղեղով պարապած աֆերիստներ են, որոնք որ սառանչաների պես մտել են հասարակության բոլոր շերտերը, ընտանիք, ավանդույթ, եկեղեցի, հոգևոր կյանք, նախակրթարաններ, հանրակրթական դպրոցներ, բուհեր, իրենք քարոզում են, իրենք լոբինգ են անում, որպեսզի վերացնեն արժեքները, արժեքը չկա, նյութականը դարել են, գերակա, բացառապես, տեսեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը այսօր կիսահանցագործներ են, ինչու, երեխայի կրթության համար վճարելու համար վճարել են, գումար են վերցրել, չեն կարողացել սպասարկել եւ մի պեդոֆիլ բանկիր կամ այդպիսի մի ֆինանսովի կազմակերպություն տվյալ մարդուն ասում է՝ դու արդեն սև ցուցակ ես, դու իրավունք չունես այլևս որևիցե գումարից օգտվելու, դու իրավունք չունես երկրից բացակայելու, դու պետք է դուրս գաս քո տնից, որովհետեւ այդ տունը այլևս քոնը չէ։ Նույնիսկ վիրահատության համար մենք ես այլևս գումար չենք տալու։ Ում գումարն են սրանք։ Ինչ որ մեկը տպարաններ ունի, համաշխարհային բանկ, միջազգային արժութային բանկ եւ այլն եւ այլն եւ այլն, փողը տալիս են, հասարակությունը փչացնում են, հասարակությանը դել ստրկացնում են։ Ճորտ ենք մենք, հասկանում եք, մենք որևիցե բանից օգտվելու իրավասություն չունենք, իսկ եթե մարդու մեջ արդեն այդ հույսը չկա աշխատելու, ստեղծագործելու, ընտանիք կազմելու, տուն կառուցելու, ծառ տնկելու, գյուղատնտեսությամբ զբաղվելու, աշխատանքներ ստեղծելու, մենք առաջիններից մեկը, որ վերացրեցինք, բանվորի արձանը վերացրեցինք, աշխատավոր մարդու արձանը մենք վերացրեցինք, աշխատավոր մարդը պետք չի, տարգաշնա պետք, տարգաշը, առևտրականը։ Ես ասենք ապշելու բան, ինչ է։ 80% էլ արձանի, որպես երկաթ վաճառելը։ Գիտեք, այնպես քանի արձան, բայց հաճախ էս դա էլի։ Շատ, չէ, քայլերով գալիս էի, այգիներում նկարում էի այն արձանները, որոնք որ այսօր դեռ կան, Նանսենի արձաններ, Կոմիտասի արձանը, պուրակը մտեք, հլը տեսեք, թե ինչ է կատարվում։ Այսինքն Կոմիտասի ամբողջ այդ շների կեղտը, այդ այգու մեջ ոչ խնամվում է, ոչ, այսպես էլ հասարակությունն է, այսպես էլ հասարակությունն է, իրենք մեզ սարքել են, մեզանից ստացել են, այո, զոմբի, որը որ բացառապես լույսը բացվելու պես, մեր համար լույսը չի բացվում, արևը չի բացվում մեր ազգի վրա, մենք հիմա խավարի մեջ ենք, մենք հիմա մթության մեջ ենք, մենք հիմա լույսը պարկում ես, ու չես ուզում, որ այդ լույսը բացվի, մենք ապրում ենք դրախտում, բայց մենք չգիտենք, որ մենք ապրում ենք դրախտում, երբ մենք ծնվում ենք, մենք դրախտում ենք ապրում, այնպես չի, որ հանդերձալ կյանքում է դրախտը, երբ այն դրախտը, դա այլ հասկացություն է, դրախտը նայ, որ այս գույնը տեսնում է, մենք իրար հետ զրուցում ենք, խոսում ենք, իրար ջան ենք ասում, իրար հետ ինչ-որ մի գործ ենք անում, ինչ-որ մի լավ բան ենք անում, ուրախանում ենք դրանից, սա է դրախտը, որ քեզ տիրոջ կողմից պարգևել է կյանք, որ դու ապրես, վայլես ինչ-որ մի ժամանակաշրջան, պետք չի երազել, որ պետք է, չգիտեմ, այդ ամբողջ կյանքը դու միայն մոմավառությամբ զբաղվես և կհայտնվես դրախտում, ինչի համար պետք է հայտնվես, դու քեզ տվել են այդ հնարավորությունը, որ դու ասեցիք, այսօր վարդասեր բդխի ղեկավարի ասաց, ինչ ղեկավարացեց,
Ահա ինչ-ինչի հետ ենք մենք համեմատում։ Այսինքն ամիջ պարզ է, չէ՞ կարծես։ Իհարկե պարզ է։ Իհարկե պարզ է, տեսեք, մանիպուլյացիա, մանիպուլյացիա սուտ, իմ կետից ես մենք քննարկում ենք, մենք ուղղակի խոսում ենք, մենք զրուցում ենք բանակցային գործընթացի, ես իմ կետից եմ սկսում, մյուս ասում եմ խնդիրը Շուշին էր, սա էր, նա էր, ամբողջ օրը խաբեբայությամբ է զբաղված, բայց դա իր աշխատանքն է։ Հիմա նույն ասենք այսօր վերել մի մարդու, ասենք, որը իր պաշտոնավարման զինդատախազ աշխատած ժամանակ բարուրով երեխա էր կուտեր, նման մարդու հետ ասենք ինչի ամեն ինչը հնարավոր, սա այդ ինչ որ զրուցել եմ, ես դա համարում եմ, որ ուղղակի երկու մարդ իրար հետ զրուցել են, եւ այդտեղ իրենց որակներն են, եւ այդտեղ իրենց որակներն են, նա ինչը կա, լավ է, որ չի էլ թաքցրել, ինչ կա, ինքը էլ էլ կա, իր ամբողջ կյանքը, ով կտա շատ, ով կտա ավել, նորից մենք եկանք այդ նյութականին, այդ տարգաշությանը։ Հիմա ինչքան կարող են ուտել, ինչքան կարող են նորից տալանել, ինչքան կարող են, չէ՞։ Դա չունի սահման, դա չունի սահմանափակում, հասկանում եք, այն ոսկե անտիլոպը, հա, այդ հայտնի մուլտի մեջ կշտանում, ասում է սատկեմ, բայց այդ ոսկու տակ փաղվեմ, սատկեմ, հասկանում եք, դա պարզ կգա սատկեմ, բայց ոչինչ, այլի հիմա մի քանի բան էլ հասցել եմ, էլի, չէ՞։ Ամբողջը այս անցած ճանապարհն էլ մենք խնդիրներ ենք ունեցել բազմաթիվ, նույն այդ ուսուցիչը ինչ էր մեզ համար, ես ինքս 25 տարեկան մտել եմ դպրոց դասավանդելու, և ուսուցիչներ, ովքեր ինձ դասավանդում են, ես նորից նույն խոնարհությամբ, չնայած որ հասել էի արդեն մի քանի տարի հետո փոխտնօրեն էի դարձել, բայց իմ ուսուցիչներին տեսնելուց ես զգաստանում էի, ուսուցիչները ընտրակեղծիկներ, չգիտեմ, էս էր, էն էր, աշակերտներ, մենք քանդել ենք մեր պետությունը, տեսեք, Կիլիկիայի թագավորության անկումից հետո ինչ արեց մեր Կիլիկյան թագավորության այդ զինանշանները, տեղափոխվեց Վենետիկ, և 500 տարի ընդհանրապես Հայաստան պետություն աշխարհը չի իմացել, 4-5-րդ դարերում, հարգելի Տիկին Թովմասյան, մենք 3 անգամ մեր երկիրը բաժանել ենք, դուք տեսեք, որ մշտապես մենք ունեցել ենք պատերազմ, մի հատ եկեք մենք այդ խնդիրները մենք պետք է հասկանանք, սա ինչ է, որ բոլոր հարևանները ամեն ինչ անում են, որպեսզի մեզ վերացնեն այս տարածաշրջանը, դիտեն մենք, տեսեք, ես պատասխանը ինձ միոր, բացառապես միայն Ռուսաստանն է, որ մեզ հետ պատերազմ չի ունեցել, բացառապես, տեսեք, 200 տարի եթե մենք այսօր ֆիքսենք այդ հայ-ռուսական բարեկամությունը 19-րդ դարի սկզբից, հենց այս խնդիր ունեցել եւ պարսիկների եւ արաբների բազմաթիվ անգամներ, բոլորը, ով որտեղից այ հույները, բյուզանդացիները, հռոմեացիները, մոնղոլները, արաբները, մենք այսօր պետությունը, տեսեք, մեր ղեկավարության սիրած տեղերը ո՞րն են այսօր, Քաթար, միաց Դուբայ, հա, չէ, նայեք ինչ է, տանում են իրանց համար սիրած տեղ չկա, միաց 4 պատ լինի, են իրանց սիրած բաննան, իրենց գումարները, իրենց թալանը տանում այնտեղ են տեղավորում, ինչի՞ եք այդպես ասում, այնտեղից գնում այդ արդեն տեղավորվում է օշորներով, նայեք, հազարամյակների պատմություն ունեցող մշակույթ ունեցող, գիր գրականություն ունեցող, հավատք ունեցող ժողովուրդը այսօր անապատի ավազների վրա պետություն դարձրած ժողովուրդների մոտ գնում են աշխատելու, գնում են իրենցը գտնելու, ես դա ի նկատի ունեմ, հասկանում եք, և մի հարց եմ ուզում տալ, տեսեք, որ ասում եք ստող, չգիտեմ ինչով, ես այսօր առանց դրամասի խոսում եի, Արմեն Գրիգորյանի ձերբակալությունը, տեսեք ինչ մանիպուլացիա արեց, իբրև թե հանում ձեզ ժողովրդի, իբրև ինչ շիրակցիների հանում, ես դրա համար, տեսեք ոնց մտածեց, կոնկրետ քաղաքական բանտարկյալները, չէ՞, ընդդորում ուղղվածությունը ռուսական, ասենք, բանից Չալաբյանը, Միկա Բադալյանը, պարզ է, չէ՞, Արթուր, այսինքն նաև Ռուսաստանի Դաշնությանն է հասկանում, չէ՞, այն մարդիկ, որ
պաշտպանում են, այս բարեկամությանը, հրապարակային դրամասին խոսում են, մի կան կոնկրետ գնաց գործողությունները, դա է բացատրում, բայց այս շատ գեղեցիկ բերես դրեց ինչ-որ մի տեղ, իբրև թե շիրակցիների համար անում, շիրակ իրանց արժանապատվության չգիտեմ, արժանապատվության մասին մտածել, որ շիրակցիներին տարար ամենաշատ կորուս պատերազմի ժամանակ, ասենք իրենք են ունեցել, թե արժանապատվություն ունեցել, այո, բա ճիշտ է, 60 հոգին չէ, բա այդ ժամանակ չէին մտածում, շիրակցի, հիմա իբրև թե շիրակի ժողովրդի դաշտավարելի բանի, ինչ արժանապատվությանը, սարքած, արհեստական, հասնակներով խոսացող բոլոր մտավորականներին, անձինս մեր սիրելի Արմեն Գրիգորյանը, բոլոր մեր մյուս ընկերները, ովքեր այստեղ բոլոր մեթոդներով այս պահին ուղակի, մենք պետք է շիրակցներին ասեք, որ դուք գործիք եք այս պարագայում, ձեզ ուղակի օգտագործում է, իբրև թե ձեզ վիրավորել, ոչ, ինքին անձնական հարցերը, հերթական անգամ Նիկոլ Արմեն Գրիգորյանը մյուսին ձերբակալու, իր անձնական հարցերը Արմենին հատուկ ծառայությունները ձերբակալեցին, որ չսպանվեր, որ չսպանվեր, թե չէ այսպիսի մի ազգայնական ինչ-որ չգիտեմ, մի մոլերան, մի շիրակցի, որը ֆազը խփելա, որ ոնց թե ես ինչ ես ասում, փողոցում մի հատ բարակ բիզ, սենց, ծակում էր և մինչև հասնեին արդեն, Արմեն Գրիգորյան դեմ հատուկ ես պես տրամադրել, բայց այնտեղ էլ արդեն ուրիշ ճնշումներ են, այնտեղ էլ ուրիշ ճնշումներ են, այնտեղ էլ մարդուն հոգեպես են կոտրում, դա նույնապես ծանր է, դա նույնապես ծանր է մարդուն հոգեպես կոտրելը, դու կարող է, մենք օրինակներ ունենք, չէ, մենք գիտենք ընկերներից, ովքերի, ինչ, ոնց, ինչ պայմաններում, ուղղակի դուրս են եկել, բայց ինչ են խոսում, մենք տենց ընկերներ են ունենք, երեք չարաչորը խոսում էի, ասկացա, ես ինչ մշակել են, ինչեղց են աշխատել, ինչ են արել, դա քիչերն են դիմանում, շատ քիչերն են դիմանում, այնպես որ ասում եմ մեր կամայի չգիտեմ ինչ, ոչ, պիտի նրա առաջ, չէ, չունենք, այդ շատ քիչ են եւ իրականում, այո, սա ոչ թե իրանք ուղակի դա չեն անելու, իրանք ոչ ամոթում են, ոչ նամուսում են, ոչ աբուռում են, ոչ պատասխանատվություն ունեն, իրենք մի բան գիտեն, զավթել են այսօր, բերել են իրենց, վեր են ընգել իրենց աթոռներին, նստած են իշխանության ղեկին, ամեն շատ մեծ գումարներով գայթակղել են, մարդկանց խնդիրներ են լուծել, որ զոմբիացրել են, կարող են նույնիսկ ասեմ ձեզ, չիպավորել են, կոդերով են աշխատացնում, այդ լաբորատորիաները, լաբորատորիաների մասին նախորդ բանախոսն էլ անդրադարձավ, դա շատ վաղուց պատմություն ունի, ինչպես ունի բացասարակությունների հիմնադրամ, այնպես որ ինչպես, ինչ է, Խաչատրյան, թե Խաչատուրյան, ինչպես ենք դիմում, Խաչատրյան, Վահագն, մեր, նա որ քաղաքապետեր, մենք ժողովրդի պատգամավոր, իրենք գիտեին Խաչատրյան, իհարկե քաղաքապետ ինքը պատգամավորներով անտրվել, օրենքներ այդպիսին, այնպես չէր, որ իրեն, և ձեռագիր չունեն, քաղաքապետ են եղել, մինչև այսօր մի բան կողքով չես կարող գնալ անցնել, և ասել, այսինչ քաղաքապետի օրոք է կառուցվել սա, չունեն, ձեռագիր չունեն, մի բան չկա, որ գնաս, կարողանաս գոնե ասոցացնես հիշել, լավ, Երման Զախարյանը, եթե այսօր այդ քաղաքը կանգնած չի տրանսպորտային հանգույցներում, այդ ամբողջը եղել է նախագահ Քոչարյանի և Երման Զախարյանի են ծրագրերն են, որոնք որ իրականում շատ ինտենսիվ ոչ մենակ կամուրջների հետ կապված, ուղղակի մի 12-3 տասնյակ այսօր ճանապարհային հանգույցներ կարելի է օրինակ բերել, որ այդ ժամանակահատվածում դա կառուցվել է իրոք կեցել, չէ, չկա, ձեռագիր չկա, շատ լավ, ամփոփենք հիմա, հա, մեր այլևս, ես մեր մյուս հյուրին պիտի խնդրեմ, որ հրավիրեք, այլևս բացահայտ է գնդակահարել բոլորին, կգնդակա, ասեմ ձեզ, մեր, բայց եկեք ընդունեք, որ Շահինյանը խոքից գենաֆոնն են վերածվում, բայց եկեք ընդունեք, որ իրենք շատ վտանգավոր դուռ են բացում, որովհետև ինչպես ասում է Սուրը, չի մացի, դա բումերանգը, հիմա իրենք տանում են նրան, որ արդեն տանից դուրս գալուս, պայուսակիտ մեջ միատ մոլոտովի շիշետ հետը դվերսնեց, ասկանում ես, ես էլ չգիտեմ, բայց
Կգակը հաստին, երբ գալիս է ինքնապաշտպանությունը արդեն, իսկ մենք հիմա այնքան նյութականացված ենք, այնքան ենք դարձել արդեն, սենց անձը, քոտան, այն դրան շորից է սկսվում մարդու կյանքը, մարդու հայրենիքը. Այնպես որ հասել են դրա, հասել են դրա։ Այդ մի քանի տարվա պատմություն չի, դա այն ժամանակվանից, երբ ասում եմ, որ արդեն 95 թվականին կեղծվեց Հայաստանում ազգային ժողովի ընտրությունները, հուլիսի 9-ին։ Ես ասեցի, ոնց ուզենք, ինչքան ուզենք կխփենք, մենք հավերժենք։ Ու ոնց ուզում խփում էին, ուզում էին կրակելով էին խփում, ուզում էին ձայներով էին խփում, այո, բայց ես նորից եմ կրկնում, շատ վտանգավոր տեղ են մտել։ Մենք պետք է ճիշտ կողնորոշվենք Տիկին Թովմասյան, քանի որ ներքին ուժերով շատ երկարատև է լինելու, երկարատև է լինելու։ Ես կարծեմ, որ կողնորոշված են։ Բոլորն են հասկանում են, որ այո, Ռուսաստանի դաշնությունը այս գառնվազ Արցախ այսօր, եթե Հայաստանի բարեկամ պետությունները պետք է աջակցեն, որպեսզի Հայաստանում վերադառնա կայունության եւ ազգային համերաշխության։ Դրա համար մի հարց կա, օր առաջ հերացնել գլխավոր դա չի քննարկվում, դա չի քննարկվում։ Չէ, դա պիտի լինի միակ հարցը։ Միակ։ Ինչ հարց որ քննարկում է, բխում է, եթե ինչ որ մեկը ինչ որ իր խելքի դրա։ Մեկը ուրեմն չասենք, դիմադրություն, այս փրկենք, այն փրկենք, մեկ հարց է։ Օրակարգում պետք է լինի մեկ հարց, ցանկացած ձևով, ցանկացած գնով։ Այո։ Ձերբակալել կամ պայմաններ ստեղծել, որ նա փախչի, հետո կանգադառնան իրեն ապագա իշխանությունների իրավապահ մարմինները, բայց այս պահին նրա չքվելը իշխանությունից, դա ազգային խայտառակություն է, երբ նման աղետի, նման կորստի բերած ղեկավարը, գուցե ոչ իր կամքով, գուցե հայրենասեր է, չէ, իրա մասին չի խոսք, ընդհանրապես, ախր մնալու իրավունք չունի եւ շարունակի բանակցային սեղմ։ Անընդհատ ասել եմ, պիտի անընդհատ դուք լսեք, Նիկոլա Թուրքինը հանձնել Արցախի 75%-ը, Թուրքինը հանձնել Արցախի 187 յուղ 6 քաղաք, տեղահանելա 9396 ընտանիք, 38000 քաղաքացու թողել անտուն, Թուրքինը հանձնել 107 դպրոց, 17 մեկնարկտես, Նիկոլա Թուրքինը հանձնել 161 վանք եկեղեցի, Նիկոլա Թուրքինը հանձնել 591 խաչքար, Թուրքինը հանձնել 39 սրբավայր դերդ անտուն։ Եկեք ասենք Նիկոլայիսները, էլի։ Չէ, ինքը իր հետ կհեռանա այս ամեն ինչ, ինչպես Հիտլերի հետ, Ստալինի հետ, Նիկոլայիսների պատմությունը մենք պետք է որ հիշենք, Հովհաննես Առաքյալի հայտությունների մեջ Նիկոլայիսները դեռ հազարամյակներ առաջ քանդում են պետությունները ներսից, բոլոր պետական ինստիտուտների քանդման իրենք ունեն գործիքներ, բանալիներ, մեխանիզմներ, սա է իրենց, մենք հիմա ոչ մենակ Նիկոլայիսներ են, այլ նույնիսկ Նիկոլայիսների առաջնորդն էլ Նիկոլնա, սա է խնդիրը, Նիկոլի հերացումը, դա պետք է լինի թիվ մեկ օրակարգային հարցը, երկրորդ հարց չի լինելու, նրանից հետո կլինեն արդեն նոր իշխանություններ կձևավորեն եւ հետեւություններ կարող։